Մեղքիս զգացում մռմռում է կրծքիս տակ, վեր եմ կենում։ Ոտքի թաթերի վրա գնում եմ դեպի լոգարան, միզում եմ, լվանում եմ ձեռքերս, նայում եմ հայլու մեջ։ Առաջին 30 վայրկյանը ինքս ինձ գեղեցիկ եմ թվում։ Նայում եմ մորուքիս, քթիս, բացում եմ բերանս, նայում եմ ատամներիս, հետո աչքերիս մեջ եմ նայում։ 50-րդ վայրկյանին ինքսին չեմ ճանաչում։ Նայում եմ օտար ու սառը աչքերի մեջ, չեմ հասկանում այս դիմագծերը միշտ իմն են եղել, թե ես ինքս եմ ստեղծել։ Վերադառնում եմ սենյակ, թուղթ եմ հանում, գրում եմ, ոչ ոք մեղավոր չէ, խնդրում եմ ինձ չփնտրեք։ Թուղթը դնում եմ բարձիս վրա, աչքի ընկնող տեղ, պայուսակի մեջ եմ դնում տաք հագուստ, մի քանի նասկի, ամառային հագուստ, մեկ շալվար։ Փողոցում լսում եմ աղբատարի ձայնը, նշանակում է ժամը 4-ն է։ Հիշում եմ, որ ես տաքարյուն եմ ու կրկին ատում եմ ինձ։ Գնում եմ խոհանոց, սուրճ եմ եփում, մտածում եմ, մտածեմ, մինչև սուրճը եփվի, հետո խմեմ։ Խմում եմ սուրճը, համով չի, մայրս ավելի լավ է եփում, երևի շատ կտխրի։ Հիշում եմ, ինչպես են երեքով բքի մեջ հուսահատիչնում հերացի փողոցով, հետո հաջողությունը ժպտած ու հասկերանք պիցայանուցում։ Փլվում եմ ինքսի մեջ, հույսը լքում է մարմինս, վախենում եմ, սուրճը կուլ չի գնում։ Վերցնում եմ թուղթը, ավելացնում եմ, հիշիր, ինչքան էլ ասել եմ, որ չեմ հավատում լույսին ու սիրուն, մեղանչել եմ Աստծո առաջ և քո, հավատդ երբեք չկորցնես։ Բազմակետ եմ դնում, ուսապարկիս մեջ ավելացնում եմ տետր ու գրիչ, գնում եմ խոհանոց ձկներին նայելու, նրանցից մեկը գունաթափվել է, յութուբով իմացա, որ հիվանդության նախանշան է, կորցրել է կողմնորոշվելու հատկությունը ու խփվում է ակվարիումի պատերին, կարծես ուզում է փախչել։ Սկսում եմ համապրել ձկանը, մտածում եմ, որ անսովոր ցավ է ապրում, վերադառնում եմ սենյակ, թղթի վրա ավելացնում եմ, վայ ձկներին, ծովի ձրկողներին և ծաղիկներին, ծաղկամանում բանտողներին։ Ուսապարկի մեջ ավելացնում եմ պապիստանակը, թղթի վրա գրում եմ, ես ձեզ բոլորիդ անսահման սիրում եմ, բայց այս ակվարիումը ինձ համար չափազանց նեղ է։ Վերադառնում եմ ակվարիումի մոտ, հանում եմ հիվանդ ձկանը, քայլում եմ դեպի լոգարան, գցում եմ զուգարանակոնքի մեջ, քաշում եմ ջուրը, գալիս եմ սենյակ, փակում եմ ուսապարկս, կարդում եմ նամակը, ոչ ոք մեղավոր չէ, խնդրում եմ ինձ չփնտրեք։ Հիշիր, ինչքան էլ որ ասել եմ, որ չեմ հավատում լույսին ու սիրուն, մեղանչել եմ Աստծո առաջ և քո, հավատդ երբեք չկորցնես։ Վայ ձկներին, ծովի ձրկողներին և ծաղիկներին, ծաղկամանում բանտողներին, ես ձեզ բոլորիդ անսահման սիրում եմ, բայց այս ակվարիումը ինձ համար չափազանց նեղ է։ Ավելացնում եմ, ներիր ձկնիկ, գրածս ինձ անմիտ է թվում, պատրում եմ թուղթը, մի կողմ եմ նետում պայուսակը, պարկում եմ անկողնուս վրա, կում եմ անում սուրճը, արդեն համեղ է թվում, կամաց լուսանում է, իսկական քնելու ժամն է, աչքերս փակվում են, երազումս լիքը ձկներ եմ տեսնում, մեքենաների փոխարեն Կոմիտասի պողոտայում խցանման մեջ կանգնած։